գնի, և նրա արմատից մի ընձյուղ պիտի բուսնի, ու նրա վրա պիտի հանգչի Տիրոջ հոգին, իմաստության ու հանճարի հոգին, խորհրդի ու զորության հոգին, գիտության և Աստծո վախի հոգին։ Նա Տիրոջ վախով պիտի լցվի և իր աչքերի տեսածի համեմատ չպիտի դատի ու իր ականջների լսածի համեմատ չպիտի հանդիմանի, այլ իր մեջքի գոտին արդարությունը ու իր երիկամունքների գոտին հավատարմությունը պիտի լինի։ Նա պիտի գա աշխարհը փրկելու և բոլոր ազգերին Աստծո լույսին առաջնորդելու։ ու որդի ծնեց, և նրա անունը Էմանուել կոչվեց, որ նշանակում է Տերը մեզ հետ։ Երկնքի բարձրության մեջ Աստծուն փառք, երկրի վրա խաղաղություն և մարդկանց մեջ հաճություն։ Փրկիչը ծնվել է, նա օծյալ Տեր է, Աստծո հոգին նրա վրա է։ Նա եկավ աղքատներին ավետիս տալու, բժշկելու կոտրած սիրտ ունեցողներին, ազատելու գերիներին ու բանտարկյալներին ու սգավորներին մխիթարելու։ Նա եկավ Տիրոջ ընդունելի տարին, հռչակելու։ Ով Տեր, ահա մեր աչքերը տեսան քո փրկությունը, որ բոլոր ժողովուրդների առջև պատրաստեցիր, լույս հեթանոսներին լուսավորելու և փառքը Իսրայել ժողովրդի համար։ Ելնենք ու լուսավորվենք, քանզի մեր լույսը եկել է, ու Տիրոջ փառքը մեզ վրա ծագել է, և նրա փառքը մեզ վրա է երևանում։ Ահա բոլոր ազգերը այս լույսին պիտի գան, և թագավորները մեզ վրա ծագած պայծառությանը։ Արևմուտքը Տիրոջ անունից, ու արևելքը նրա փառքից պիտի վախենա, որովհետև նա ճշմարիտ Աստված է, նա կենդանի Աստված է և հավիտենական թագավոր։ Իրավունքը պահեցեք և արդարություն գործեք, քանզի Տիրոջ փրկությունը հա եկել է, ու Տիրոջ արդարությունը հայտնվել է, ու Տերը իր ժողովուրդը պիտի մխիթարի, նրա բոլոր ավերակները պիտի կառուցի, նրա անապատը Եդեմի պես, նրա ամայությունը Տիրոջ դրախտի պես պիտի լինի, նրա մեջ ցնծության և ուրախության, գովության և օրհնության ձայն պիտի լսվի։ Իմ սիրտը պատրաստ է, ով Աստված, սիրտս պատրաստ է, պիտի երգեմ ու սաղմոս ասեմ իմ փառքով, ով Տեր, ժողովուրդների մեջ քեզ պիտի գովեմ, սաղմոս պիտի երգեմ քեզ ազգերի մեջ, որովհետև քո ողորմությունը մեծ է և երկնքից վեր, և քո ճշմարտությունը մինչև երկինք։
ինչը եկել է, Մեսիան ծնվել է, ահա Տերը ազգերի լույս արեց նրան, որպեսզի մինչև երկրի ծայրերը փրկություն լինի, թագավորներն անգամ պիտի տեսնեն ու ոտքի պիտի ելնեն, իշխաններն երկրպագություն պիտի անեն դրան, ցծա, ով երկիր, Հիսուսն է թագավորում։ Ցնծացեք Տիրոջ առջև, ով բոլոր երկիր, ուրախության ձայնով աղաղակեցեք և սաղմոս ասեք, սաղմոս երգեցեք Տիրոջը քնարով, քնարով ու սաղմոսի ձայնով, հողերով ու շեփորի ձայնով, աղաղակեցեք Տեր թագավորի առջև, նոր երգեցեք Տիրոջը, որովհետև հրաշքներ արեց, իրար ձեռքն ու սուրբ բազուկը համեզ փրկություն տվեցին, Տերը ցույց տվեց իր ողորմությունը, ազգերի առջև հայտնեց իր արդարությունը, հիշեց իր ողորմությունն ու հավատարմությունը իր ժողովրդի համար և երկրի բոլոր ծայրերը մեր Աստծո փրկությունը տեսան։ Եկեք ցնծություն անենք Տիրոջ առջև, աղաղակենք մեր փրկության վեմին, գոհությունով նրա երեսի առջև գանք, սաղմոսներով աղաղակենք նրան, որովհետև Տերը մեծ Աստված է, բոլորի վրա մեծ թագավոր։ Նրա ձեռքի մեջ են երկրի խորունկ տեղերը, ու լեռների բարձրությունները նրանն են։ Իրենց է ծովը ու ինքը ստեղծեց այն, և իր ձեռքերը ստեղծեցին ցամաքը։ Եկեք երկրպագություն անենք ու խոնարհվենք, ծում կրկնենք մեզ ստեղծող Տիրոջ առջև, որովհետև նա է մեր Աստվածը, և մենք ենք նրա ժողովուրդը։ Օրհնեցեք Տիրոջը, ով բոլոր ազգեր, գովեցեք նրան, ով բոլոր ժողովուրդներ, քանի որ մեծ է նրա ողորմությունը մեզ վրա ու հավիտյանն է նրա ճշմարտությունը։ Օրհնեցեք Տիրոջը, ով հրեշտակներ, որ ուժով զորավոր եք, որ նրա խոսքի ձայնը լսելով իր հրամանը կատարում եք։ Օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր զորքեր, նրա կամքը կատարող պաշտոնյաներ։ Օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր գործեր, նրա տերության ամեն տեղի մեջ։ Օրհնիր Տիրոջը, ով իմանց։ Օրհնեցեք Աստծուն իր սրբարանի մեջ, օրհնեցեք նրան իր զորության հաստատության մեջ, օրհնեցեք նրան իր զորավոր գործերի համար,
օրհնեցեք նրան իր մեծափառության համեմատ, օրհնեցեք նրան փողի ձայնով, օրհնեցեք նրան տավի խով ու քնարով, օրհնեցեք նրան մեծաձայն ծնծղաներով, օրհնեցեք նրան շրջության ծնծղաներով, ամեն շունչ ունեցող թող օրհնի Տիրոջը։ Աստծո անունը պիտի գովեմ երգով ու պիտի բարձրացնեմ նրան գոհությունով։ Մեր Աստված փրկության Աստված է, մեզ մահից ազատողը մեր Տեր Հիսուսն է։ Ամեն ժամանակ Տիրոջը պիտի գովեմ, նրա գովությունը միշտ իմ բերանով պիտի լինի, իմ անձը Տիրոջով պիտի բարձենա, խոնարհները պիտի լսեն և ուրախ լինեն, իմ անձը Տիրոջով պիտի ցնծա, նրա փրկությունով ուրախ պիտի լինեմ, ու իմ հոգին պիտի ասի, Տեր, ով կա քեզ պես, դու ես միակ Աստվածը։ Ով Տեր, ես քո զորությունը պիտի փառաբանեմ ու քո ողորմությունով պիտի ցնծամ, որովհետև դու ինձ պահաբան եղար ու ապավեն իմ նեղության օրը։ Ով իմ զորություն, քեզ սաղմոս պիտի երգեմ, որովհետև իմ պաշտպանը Աստվածն է, իմ ողորմության Աստվածը։ Տիրոջ պիտի երգեմ ամբողջ կյանքիս մեջ, սաղմոս պիտի ասեմ իմ Աստծուն, քանի դեռ ողջ է, նրա վրայով իմ մտածմունքս քաղցր պիտի լինի, և Տիրոջ մոտ պիտի ուրախանամ ու ցնծամ։ Բարի է գոհանալ Տիրոջից ու սաղմոս ասել քո անբանը ով բարձյալ, առավոտները քո ողորմությունը ու գիշերները քո հավատարմությունները պատմեմ, որովհետև դու ով Տեր, քո գործերով ինձ ուրախացրիր և քո ձեռքի գործով պիտի ցնծամ, ով Տեր, որքան մեծ են քո գործերը, շատ խորն են քո խորհուրդները, հավիտյանս հավիտենից հաստատված ճշմարտությամբ ու ուղղությամբ են։ Քեզ գոհություն պիտի մատուցեմ իմ ամբողջ սրտով, հրեշտակների առջև քեզ սաղմոս պիտի երգեմ, երկրպագություն պիտի անեմ դեպի քո սուրբ տաճարը, և քո անվանը գոհություն պիտի մատուցեմ, քո ողորմության ու ճշմարտության համար, որովհետև քո բոլոր անունից վեր բարձրացրեցիր քո խոսքը, կանչատս օրը պատասխան տվեցիր ինձ, և ինձ քո զորությունով ուժովացրիր։ Ինձ հետ Տիրոջը մեծարեք ու միասին բարձրացնենք նրա անունը, երգեցեք Տիրոջը գոհությունով, մեր Աստծուն սաղմոս ասենք քնարով, նրա երեսի առջև գանք օրհնությամբ և փառաբանությամբ, նա իր աթոռը երկնքի մեջ հաստատեց, նրա թագավորությունը տիրում է ամենքի վրա։ Տիրոջը տվեք, ով ժողովուրդներ, Տիրոջը տվեք, փառք և զորություն, Տիրոջը տվեք, իր անվան փառքը, սրբության զարդարանքով արքային երկրպագություն արեք։ Տիրոջը տվեք, ով արծավարդիներ, Տիրոջը տվեք փառք ու զորություն, Տիրոջը տվեք իր անվան փառքը, Տիրոջը երկրպագեք սրբության զարդարանքով։
ավելի ձայնը։ Ով Տեր, նրանք քո երեսի լույսով պիտի քայլեն, քո անունով ամեն օր պիտի ցնծան և քո արդարությունով պիտի բարձրանան, որովհետև դու ես նրանց զորության փառքը և քո հաճությունով պիտի բարձրանան նրանց եղջյուրը, որովհետև Տերն է մեր վահանը և Իսրայելի Սուրբն է մեր թագավորը։ Ով Տեր, երկրի բոլոր թագավորները քեզ գողություն պիտի մատուցեն, երբ քո բերանի խոսքերը լսեն։ Տիրոջ ճամփաների մեջ պիտի երգեն, որովհետև Տիրոջ փառքը մեծ է, թեպետ Տերը բարձր է, բայց խոնարհին տեսնում է, ու բարձրամիտին հեռվից է ճանաչում։ Եթե նեղության մեջ էլ քայլեմ, դու ինձ պիտի կենդանացնես, իմ թշնամիների բարկության դեմ քո ձեռքը պիտի երկարացնես, և քո աջ ձեռքը պիտի փրկի ինձ, Տերը պիտի գործի ինձ համար, որովհետև Տերը բարի է, ու նրա ողորմությունը հավիտյան է։ Գոհացեք Տիրոջից, որովհետև բարի է, և նրա ողորմությունը հավիտյան է։ Տիրոջ ժողովուրդը թող ասի. Տիրոջից վախեցողները թող ասեն. Տերը մեր զորությունն ու սաղմոսն է և մեր փրկությունը եղավ։ Արդարների բնակարանների մեջ փրկության ու ցնծության ձայն կա։ Տիրոջ աջ ձեռքը զորություն է գործում։ Տիրոջ աջ ձեռքը բարձր է և զորություն է գործում։ Ով Տեր, ամեն քեզ փնտրող, թող քեզնով ցնծա և ուրախանա։ Եվ քո փրկությունը սիրողները ամեն ժամանակ թող ասեն. Մեծ է Աստված, Տերը բարի է և նրա ողորմությունը հավիտյան է։ Ով Աստված, քո ջանքան սրբության մեջ է, Աստծու պես մեծ Աստված ով կա, հրաշքներ անող Աստվածը դու ես։ Ով Տեր, քո ճանապարհները ցույց տուր ինձ, ու քո շարքները սովորեցրու։ Ինձ առաջնորդիր քո ճշմարտության մեջ, քանի որ դու ես իմ փրկության Աստվածը և ես քեզ եմ ուսացած։ Ուսացողները Սիոն լեռան պես են, որ չի սասանվում, այլ հավիտյան մնում է։ Ինչպես Հայաստանն է լեռներով շրջապատված, այնպես էլ Տերը իր ժողովրդի 4 կողմն է, այսուհետ մինչև հավիտյան։ Ով Տեր, բարիք հարաբարիներին ու սրտով ուղիղներին, նայիր մեզ ու ողորմիր, ինչպես անում ես քո անունը սիրողներին։ Փրկիր մեզ և քո հրամանները պիտի պահենք, փայլեցրո երեսդ մեզ վրա ու պիտի ապրենք։ Հաստատիր մեր գնացքները քո խոսքի մեջ, որովհետև քո խոսքը լույս ու կյանք է։ Օրհնյալ լինի Տերը, որ լսեց իմ աղոթքի ձայնը, Տերը զորությունն ու ասպար է, իմ սիրտը նրան հուսաց, ու ես օգնություն գտա, ուստի սիրտս ուրախացավ, և ես իմ երգով նրան պիտի գովեմ։ Ամբողջ սրտով Տիրոջը պիտի գովեմ, ուժների ժողովի ու ժողովրդի մեջ։ Տիրոջ գործերը պիտի պատմեմ, որովհետև նրա գործերը փառավոր ու վայելուչ են։ Նրա սուրբ անով պիտի հպարտանա, որովհետև սուրբ ու մեծ է նրա անունը։ Տերը բարձր է բոլոր ազգերի վրա, և նրա փառքը երկնքից վեր է։ Ճշմարտությունն ու իրավունքը նրա ձեռքի գործերն են, ու նրա բոլոր պատվիրանները հավատարիմ են։ Տերը գթած ողորմած է, ու հավիտյան է նրա արդարությունը։ Մեր Տեր Աստծո պես ով կա, օրհնյալ լինի Տիրոջ անունը հավիտյան։ Օրհնյալ լինի Տեր Աստվածը, մեր զորության Աստվածը, միայն ինքն է հրաշքներ անողը, զորություններ շարժողը և ողորմություն գործողը, նրա փառավոր անունը հավիտյան օրհնյալ պիտի լինի, և նրա փառքը հավիտյան հաստատված, թող բոլոր երկիրը նրա փառքով լցվի, և թող նրա անունը կանչի
կոչեն ազգերն ու ժողովուրդներ։